Այդ էինչ ես կուզեի ասել իմ հարցազրույցի մասին։ Եթե հարցը վերաբերում է Ղարաբաղում ապրող հայերին, ես նրանցնեմ ոչի ման չունեմ, այլ նրանց քաղաքական էլիտային եմ ուղղել իմ խոսքը։ Ռուբեն Հախվերդյանի իր աղմկոտ հայտարարությունը պարզաբանում է Հայաստանում եվրոպական կուսակցության Facebook-ի էջով, հիշում ռուսներին։ Բոլոր ազգամիչյան պատերազմները հրահրել են ռուսները։ Հախվերդյանի հայտարարությունը ներքին թշնամանք հրահրելու փորձ է, Հայաստանի մարդու իրավունքների պաշտպանի կարծիքն է։ Խիստ դատապարտելի եմ համարում մեր հայրենիքի արցախյան հատվածի մասին այսպիսի վիրավորական գնահատականները և այն էլ հանրային ճանաչում ունեցող մարդկանց կողմից։ Հարցազրույցում արվում են խիստ խտրական ու անգամ ներքին թշնամանք կրահրող արտահայտություններ, սա չի կարող ընդունելի լինել։ Արցախահայության բարձր արժանապատվությունն ու պատիվը ողջ հայության միասնության լուսավոր խորհրդանիշներից է։ Ստեփանակերտից կոշտ արձագանքել էր Արցախի նախագահի մամուլի խոսնակ Դավիթ Բաբայանը։ Ըստ նրա, 68-ամյա Ռուբեն Հախվերդյանով և նրա նմաններով պետք է զբաղվեն ԱԱՀ-ն ու հոգեբուժարանը։ Այս ամենից Ափշերոնյան Էժանագին Խավիարի գարշելի հոտ է փչում։ Հախվերդյանի հայտարարության մասին հարցրինք նաև նրա հանդիսատեսին։ Ռուբեն Հախվերդյանին մենակ իր երգերով եմ սիրում, իրանից մի քիչ որպես մարդ չեմ ընդունում, ճիշտ ասած։ Հախվերդյանի նման հայտարարությունը ես ման թույլատրել եմ։ Ես ճիշտ հարգում եմ Հախվերդյանին, բայց չի կարելի այդպիսի բան, հենց իրանք պետք է այդ անդունները անեն, որ անդուն չառաջանա ոչ մեկիս մեջը։ Տարոն Կոխլիկյան, Միլենա Պողոսյան, Հայլուր։